Բարի երեկո, եթերում Մուամբեի գլխավոր թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ջորջիան Վաթերնդ Փովերը խմելու ջրի պիտանելիության մասին տարածված տեղեկությունը որակում է սուտ։ Ընկերության տեղեկություններով Թբիլիսիի, Ռուստավիի և Մցխեթայի բնակիչների մատակարարվում է բարձրորակ խմելու ջուր և որ տարածված տեղեկությունը ապատեղեկատվություն է։ Խմելու ջրի պիտանելիության վերաբերյալ հայտարարությունը հրապարակում նաև Վրաստանի Միացյալ Ջրամատակարարման ընկերությունը։ Ընկերությունն ամենօրյա ռեժիմով ստուգում է և վերահսկում խմելու ջուրը։ Ըստ օրգանական, լեպտիկ, ֆիզիոքիմիական և մանրեբանական անալիզի ուսումնասիրությունների խմելու ջրի որակը համապատասխանում է տեխնիկական կանոնակարգերով սահմանված սանիտարահիգենիկ նորմերին, ինչպես նաև լաբորատոր արդյունքների հիման վրա ջուրը անվտանգ է քիմիական, համաճարակաբանական և ճարակայթային տեսանկյունից, ասված է ընկերության տարածած հայտարարության մեջ։ Հայտարարությունը տարածել էներգետիկայի և ջրամատակարարումը կարգավորող հանձնաժողովը։ Գերատեսչությունը շեշտում է, որ լաբորատոր տվյալների հիման վրա ջրի որակը լիովին համապատասխանում է ազգային և միջազգային նորմերին։ Էներգետիկայի և ջրամատակարարման կարգավորող հանձնաժողովը կոչ է անում Թբիլիսիի, Ռուստավիի և Մցխեթայի բնակիչներին չհավատալ կեղծ տեղեկատվությանը։ Մոլդովայում ավարտվել է Եվրոպական քաղաքական միության գագաթնաժողովը։ Բարձրաստիճան քաղաքական միջոցառմանը մասնակցել են Եվրահանձնաժողովի, Եվրոպական խորհրդի և Եվրախորհրդարանի նախագահները, ինչպես նաև 47 երկրների ղեկավարներ։ Օրակարգում էին ռուսական ագրեսիան, Եվրոպայի էներգետիկ կայունությունը և անվտանգության նոր ճարտարապետությունը։ Քիշենովում էր Վրաստանի վարչապետը Եվրոպացի գործընկերներին կարգավիճակ շնորհելու կարևորությունից բացի խոսել է նաև տարածաշրջանում անվտանգության մարտահրավերների մասին։ Ընդդիմության մի մասը բացասաբար է գնահատում Իրակլի Ղարիբաշվիլի այցը և չի վստահում նրա հայտարարություններին։ Ըստ նրանց կառավարության այցերը այլ երկիր ոչ թե մոտեցնում են եվրոպական ապագային, այլ ընդհակառակը Վրաստանին ավելի ու ավելի են հեռացնում նրանից։ Ինչ փուլում է Եվրոհանձնարարականների իրականացման գործընթացը երկրում, իշխող թիմը նշում է, որ 12 կետերը գրեթե ամբողջությամբ իրականացված են և հիմնական մարտահրավերը բևեռացումը նվազեցնելն է։ Ինչին էլ հնարավոր չէ հասնել առանց ընդդիմության, բացի այդ նշում է, որ երկիրն արժանի է թեկնածուի կարգավիճակի և հույս ունի, որ դեկտեմբերին երկիրը կստանա այն։ Հանձնարարականների կատարման ընթացքը բացասական է գնահատում ընդդիմությունը, որտեղ կարծում եմ, որ իշխող թիմը չի կատարում առաջարկությունները և պատասխանատվությունը վերագրում է ընդդիմությանը։ Ռուսաստանի Բելգորոդի շրջանի նահանգապետը հայտնում է, որ Բելգորոդ քաղաքում պայթյուններ են որոտացել։ Ենթադրվում է, որ անօտաչու թռչող սարքը բախվել է ճանապարհին և վիրավորել երկու հոգու։ Մինչ այդ ռուսական պետական լրատվամիջոցները հայտնում էին, որ Բելգորոդի շրջանի հասցեում կրակ բացելու հետևանքով հիվանդանոց է տեղափոխվել 11 մարդ։ Ինչպես գրում է ՌԻԱ Նովոստը, վիրավորներից 4-ի վիճակը ծանր է։ Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի և Եվրոպական խորհրդի նախագահի հաջորդ հանդիպումը կկայանա հուլիսի 21-ին Բրյուսելում։ Այս մասին հայտարարել է Շարլ Միշելը հնգկողմ բանակցությունների ավարտից հետո։ Մասնակցել են Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևը, Օլավ Շոլցը, Էմանուել Մակրոնը և Շարլ Միշելը։ Եվրախորհրդի նախագահի խոսքով նա նաև առաջնորդներին հրավիրել է հանդիպման Եվրոպական քաղաքական միության հաջորդ գագաթնաժողովի շրջանակներում, որը կանցկացվի Իսպանիայում։ Մակիս զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության Եվրոպական հանձնաժողովը հաջորդ տարի Վրաստանը անվանել է զբոսաշրջության համաշխարհային օրվա ընդունող երկիր։ Նշված որոշումը Եվրահանձնաժողովի 38 երկրները ընդունել են Բուլղարիայի Սոֆիա քաղաքում կազմակերպության 68-րդ հանձնաժողովի նիստում, որտեղ հանձնաժողովի անդամները միաձայն պաշտպանել են վրացական պատվիրակության նախաձեռնությունը։ Զբոսաշրջության համաշխարհային օրը ամեն տարի նշվում է ավելի քան 30 տարբեր մայրաքաղաքներում, սա լայնածավալ միջոցառում է, որին մասնակցում են ներկայացուցչական պատվիրակության աշխարհի երկրներից։ Արդեն հայտնի է, որ 2024 թվականին զբոսաշրջության համաշխարհային օրվա գլխավոր թեման լինելու է խաղաղությունը և զբոսաշրջությունը։
Tbilisium tăgi ունենում Vin Expo 2013 թվականի գինու եւ ալկոհոլային խմիչքների 15-րդ միջազգային ցուցահանդեսը։ Միջազգային ցուցահանդեսը Կովկասյան տարածաշրջանում գինեգործության ոլորտում ամենախոշոր միջոցառումներից է, որը միավորում է ոլորտի համար կարևոր տարբեր միջոցառումներ։ Այս տարի շուրջ 200 ընկերություններ 7 երկրներից՝ Իտալիայից, Գերմանիայից, Հունգարիայից, Թուրքիայից, Ուկրաինայից, Հայաստանից եւ Վրաստանից այցելուներին առաջարկում են իրենց ապրանքներն ու ծառայությունները։ Միջոցառումը բացել է շրջակա միջավայրի պահպանության եւ գյուղատնտեսության նախարարը։ Ցուցահանդեսի շրջանակներում կանցկացվում գինու միջազգային մրցույթ։ Ախոնդրո պլազայի արձանագրության մշակման և հաստատման աշխատանքային գործընթաց ընթացքի մեջ է։ Դրանում ակտիվորեն ներգրավված են ախոնդրո պլազիա ախտարոշվող երեխաների ծնողները, ինչպես պարզաբանել առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյան, դեղի առաքման ժամկետների վերաբերյալ ակտիվորեն բանակցություններ են ընդնանում դեղարտադրող ընկերությունների հետ։ Ուսայդի եւ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը Վրաստանի կառավարությանը տրամադրել է 600 ԱՄՆ դոլար արժողության բժշկական թափոնների կառավարման սարքավորումներ։ Սուր իրերի անձնական պաշտպանիչ սարքավորումների, աղբամանների օճառի եւ սրբիչների համար նախատեսված տարաները կբաժանվեն առնվազն 7 կենտրոնական հիվանդանոցների եւ ավելի քան 1000 գյուղական կլինիկաների։ Առաջին ալիքի գլխավոր տնօրենը կարգավորող մարմինների եվրոպական պորտալի ֆորումի խոսնակ է։ Թինա Թիմբերձենիշվիլին ներկայացրել է լրատվամիջոցները եւ տեղեկատվությունը հանրային բարօրության թեմատիկ նիստի ֆորումում։ Համաժողովում Թինա Թիմբերձենիշվիլին կենտրոնացել է հանրային հերարցակողի կայուն զարգացման կարևորության թվայնականացման մարտահրավերների վրա։ Ֆորումը հյուրընկալվում է Նորվեգիայի ԶԼՄ-ների կառավարման գործակալության կողմից եւ միավորում է 52 անդամ կարգավորող մարմինների 160 անդամներ մշտական, դիտորդներ, մեդիա փորձագետներ, Եվրոպայի խորհրդի, Եվրոպական հանձնաժողովի եւ Եվրոպական հանրային հերարցակողների ներկայացուցիչներ։ Նրանք քննարկում են Եվրոպայում տեսալրագրողական լրատվամիջոցների կարգավորման արդի խնդիրները։ Այսօրվա համար այսքան էր, Մովամբեն կվերադառնա 2 շաբթի օրը, ցտեսություն։